Շնորհակալ եմ, իմս էլ ասել ապրես։ Մի հատ եմ կարկտակայան էլ որ ես 4 եղներ։ Բայց այդ կարկտակայանները օգնում են։ Օգնում են, մեր բերքը սաղ կարկտան։ Փաշինյանն է հարցը։ Ամեն տարի։ Գեղի անունից ամեն տարի, տարին է 3-4 անգամ։ Այս երբ պատրաստ կլինի։ Պարոն վարչապետ, առաջին փուլը ավանդական փուլում է, այստեղ այս 4 բնակավայրի հազիվ իսկ ներքին ցանցը արդեն մրցույթը հայտարարված է։ Մենք գազը տանում ենք մինչև ինչքան նկատի ունեմ մարդկանց համար, ինչքան ծախս անում տակը որ անեն։ Պարոն վարչապետ, նայած հեռավորությանը մոտ 100-ից 150 հազար դրամ, եթե վկայական բան ունենում են բնակարան։ 100-ից 100-ից 150 հազար դրամ։ Մոտ 14 կիլոմետր ներքին ցանցը, երբ որ ցույց Կառնուտ, Կառնուտ, Հովիտ, Մուսայլյան ջրառատ։ Աստեղ ժողովուրդը ինչով են տաքացնում մինչև գազը։ Էլեկտրականությամբ կամ փայտով։ Ինչով աթաղուս։ Այսինքն երբ գազը տուն տներ կմտնի։ Գազը մենք մեր աշխատանքները կավարտենք տարեվերջին, կմնա տեղ Գազպրոմը ընդունի ցանցը ու սկսեն Դե գոնե մատակարարել։ ձմեռը կհասցնենք։ Մենք կհասցնենք, կմնա իրանց հետ միացնելու հարցերը, որտեղ ասել որ գոնե հասցնենք։ Գյուղական Ջեռուցման սեզոնին գյուղական բնակավայրում հիմնականում փաստաթղթերի խնդիր են ունենում։ Տների հա, սեփականաշնորհման վկայականներ չունեն։ Այսինքն պիտի առաջին փաստաթուղթը սեփականության։ Դե բայց հիմա մարդկանց ասենք որ զբաղվում են, թե չէ, հեսա կգա այդ ժամանակ, ասել են, բոլորը տեղյակ են, բոլորը տեղյակ են։ Իսկ ինչի հետ է կապված պրոբլեմը։ Այդ տարիներով պետք չի եկել, սարքել են այս սովետական միության տարիներից ու չեն էլ հետաքրքրվել։ Այս գյուղում մանկապարտեզ է։ Ունենք, ունենք, եկել, դուք եկել եք անցած։ Երկու անգամ եկել։ Հա, մի հատ շինարարական փուլում, մի հատ ավարտած։ Պարոն վարչապետ, այս գազատարը 4 գյուղի համար 1000-ից ավել տնտեսություն է, 4350 մարդու, որոնք գազ չեն ունեցել, գազ է գալիս։ Իր ճանապարհը, ես ճանապարհը։ Ճանապարհը ասել եմ։ Ժորժ ջան, հերթով կսարքենք։ Այդ իրեք բաների, այդ իրեք հարցերի կոմբինացիան պետք է, այդ մեզ էլ լավ կօգնի։ Ճիշտն ասած, որ սենց դեպքերում էլ որ գալիս ենք, բարաթը կհանենք, կասենք Ժորժ ջան, էս է կասե, էս է կասե, էս է կասե, այս հարցերով զբաղվում ենք, այն մնացած հարցեր, սրանք լուծենք, այն մնացածը։ Ուղղակի տարեկան ոնց որ մի 60-70 միլիոն ծախսում ենք այդ բարեկարգ վիճակի բերելու համար, ձյունը գալիս է, մյուս տարի նորից այդ 60-70-ը ընդունենք, որ չենք ծախսել։ Նորից սկսում։ Ինչ քանդվում է ասֆալտը։ Երբ որ եկա, չէ, չէ, 30 տարվա ասֆալտ է։ Դե Ժորժ ջան, հերթով սարքենք, չենք կարող։ Կոմունիկացիաները վերջացնենք։ Շատ լավ։ Շնորհակալ ենք էլի։